շաշտղեն։ Մի գեղացի մի խելք հապակաս տղայի ունենում։ Դրան մի օր ասում են, թե «Փողի եխը մը խամկա, գնավարի»։ Դա գնում ա մի քիչ վարելու ձեդը, մինալ չութ նգնում ա մի փոս։ Հանը մատենը մի կճուճ լիքը անգին քար։ Մտածում ա, որ էդ իրանց հարմար չի։ Թքավոր իլա եղական ա, իրան քյասի բեն։ Էդ հուզերը մտենը մա թքավորի նազիր վեզիրը գնում են։ Կանչմա թե «Հլա եկեք ստի»։ Միչի նրանց գալը փոշմանը մա, մտքամն ասում ա, «Էնա ես կտանեմ թքավորին էլի, էն խիեմ սրանց տալի»։ Թքավորի մարդիկ գալիս են հարցնում, «Տղա ինչ ես ասում»։ Դա թե «Էս եզը, էս եղանը ինչ կլի»։ Դրանք ասում են թե «Դե կամ աղբերը կլի, կամ մոքրի տղեն, մենք ինչ գիտենք»։ Ասում են ու թողում գնում։ Ռիգուն էդ շաշը գալիս ա տուն ու հորն ասում, «Այ հեր, անգին քար եմ գտել, տանում եմ թքավորին տամ»։ Հերը համաձայնվում չի, համատղեն իրան ասածը պնդմը, որ տան իր դի։ Հերը տղին ասում ա, «Դե լավ, եղնիքը տար ջուրն ու արի տար, ես էլ կճճի բերանը կապեմ»։ Միչը տղի գալը, հեր անգին քարերը դրդակը մա, կճճի մեջը քար լցնեմ ու բերանը կապը։ Տղին գալիս ա տուն կճուճը վեր ունում, ուրախ ուրախ գնեմ թքավորի պալատը։ Գնում ա խնամ խոսի քարի վրա նստեմ, «Թքավորի հմանը վեր եմ բերեմ, ասեք թողա տուն բերեմ»։ Թքավորն ասում ա, «Հլա թողեք գա»։ Գնում ա պալատը, ստոլի վրայի պես հայլի անում, քարը ջուր ա տալի, դրա վրա ու ջարդը։ Թքավորի հրամանն էլ հրաման ա, դրան տանում են մի օթախը գցում։ Թքավորն իր ծառաներին ասում ա, «Գնացեք տեհեք, ինչ բանի ա, դա անպայման խելագար կլի»։ Գնում են գալի թքավորին ասում, թե իրա հմա չափ ու ձև ա անում ձեռով։ Թքավորը կանչիլ ա տալի իրա կուշտը ու հարցնում, «Այ տղա, ինչ է իր չափ ու ձև անում»։ Դա թե «Մտածում էի, թե թքավորը սքան մենց, ո՞նց ա իրա մորիցնել»։ Թքավորը նորից ջղայնանում ա ու հրամայում, որ նրան գցեն մարակը ու մուխտան, բալքի խելքը գլուխը գա։ Դա հենց էլ անում են։ Թքավորը ծառաներին ասում ա, «Գնացեք տեհեք, ինչ բանի ա»։ Գնում են գալի, թե թքավորն ապրած կենա, «Էս պատովն ա դիպչում, էն պատովն ա դիպչում, իրան իրան էլ խոսում ա»։ Թքավորը հլետ կանչիլ ա տալի ու հարցնում, «Այ տղա, էն ինչ է իր ասում, ինչ բանի իր»։ Դա թե թքավորն ապրած կենա, «Դրմանի ծուխը խեղտեց, կեղտ էի կերել, լավ էր, քան տհենց սխի մեջ նարել»։ «Բաքու թքավոր, գիտես ոչ, որ ծուխը մարդ կխեղտի»։ Թքավորն ասում ա, «Էս խելագարին հետ ածեք, թող գնա»։ Տղեն մահից ազատվում ա ու գնում իր արևին իր ձենն ա ածում։